Լենա, բարի երեկո, շնորհակալություն մեզ միանալու համար եւ առաջին ուզում եմ հարցնել, թե ինչու կայացվեց նման որոշում եւ ինչու է հենց Տաշիր ընկերությունը ֆինանսավորելու, կազմակերպելու Գյումրու օրը, տոնը։ Բարև ձեզ, նախ նշեմ, որ այս պահին Գյումրիում եմ ու նախապատրաստական աշխատանքներ են տարվում Գյումրու օրվա կապակցությամբ վաղվա համար, ինչու Տաշիրը որոշեց օգնել եւ կազմակերպել Գյումրու տոնը, քանի որ վերջին շրջանում հատկապես Գյումրու համար, գյումրեցիների համար սա գեղեցիկ ձևավորված ավանդույթ է դարձել, ու ինչպես բոլոր քաղաքները Գյումրին էլ իր համար անձնացված օր ունի, քանի որ հակասություններ կային ավականու անդամների միջև ու հարցեր ծագել արդյոք պետք է արվի Գյումրու տոնը թե չէ, իսկ մենք շարժումով մտածում ենք ու ունենք այնպիսի մոտեցում, որ սա ոչ միայն գյումրեցիների համար մեծ տոն է, այլ նաև տուրիստական մեծ հոսք է Գյումրիի համար, որոշում կայացվեց, որ անպայման պետք է աջակցել ու պետք է տրամադրել ամբողջ հասանելիքը, որպեսզի կարողանանք այս մեծ տոնը իրականություն դարձնել գյումրեցիների համար։ Նշեցիք, որ կազմակերպչական աշխատանքների բուռն փուլում եք հիմա, այնքան էլ շատ ժամանակ չի մնացել։ Ես հարցնելու եմ, թե ինչ սպասեն գյումրեցիները եւ քաղաքի հյուրերը այդ օրը, ինչ է լինելու։ Գյումրեցիները թող սպասեն մեծ տոնի, մի քանի տարբեր կետերում լինելու են տարբեր միջոցառումներ, իսկ օրվա ավարտին արդեն ժամը 18:00-ին մեծ համերգ է լինելու, որտեղ որ հայտնի երգիչ-երգչուհիները գյումրեցիներին իրական տոն են պարգևելու, քաղաքապետարանի էջում հղումներով, ժամերով տրված է, թե որտեղ եւ երբ ինչ կարող են տեսնել գյումրեցիները, բոլոր անկյուններում ինչպիսի միջոցառումներ են, իսկ արդեն օրվա ամփոփումը կտրվի հրապարակում, Վարդանանց հրապարակում մեծ համերգի ներքո։ Եվ ես ուղղակի չեմ կարող չհարցնել այն մասին, որ եւ ավականու նիստի ժամանակ եւ հետո արդեն Փաշինյանների ընտանեկան թերթով փորձ են անում փաշինյանականները, այսպես ասենք, ցեխ նետել։ Հիմա չմեջբերեմ, թե ինչ ձևակերպումներով եւ միջոցներով, որպեսզի ջրաղացին ջուր չլցնենք, բայց փորձում են սևացնել, տապալել, թույլ չտալ, փորձեցին նաեւ, որ հենց Տաշիր ընկերությունը կազմակերպի Գյումրու օրը, ինչ եք կարծում ինչու եւ արդյոք նրանց այս գործողությունները ունենում են որևէ ազդեցություն, հետևանք։ Պետք է նշեմ, որ ցավոք սրտի վերջին շրջանում մեր օրացույցում սևով նշված օրերը շատացել են ու շատ հեշտ է ինչ-որ պատճառաբանություններ գտնել, ինչ-որ օր տոն չդարձնելու կամ առարկելու համար ու այսպիսի օրերով հատկապես շատ է սեպտեմբեր ամիսը, որի ամբողջ ընթացքում տեսել ենք, որ միջոցառումների մեծամասշտաբ ծավալով աշխատանքներ են տարվել, իսկ ինչպես տեսնում եք, իրենց ջրաղացին ջուրը չի լցվել, քանի որ մեզ ոչինչ չի կանգնեցրել ու վաղը մեծ շուկով կարողանալու ենք նշել տոնը ու այս փոքրիկ ուրախությունը ժողովրդին պարգևել, որտեղ ինչպես տեսնում ենք շատ հաճախ մարդիկ ունեն այս տոնի կարիքը։ Լենա, ողջունում եմ, երկու փոքրիկ հարց, առաջինը շարունակելով, Անի հարցը եւ ձեր արտահայտած միտքը, արդյոք իշխանությունը, որը մոնոպոլիզացրել է սուգը, այսպես ասենք, հիմա ուզում է մոնոպոլիզացնի ուրախությունը, դա մեկ եւ երկրորդը այլ ինչ ծրագրեր են նախատեսվում Գյումրիում, չգիտեմ, միգուցե Գյումրիից դուրս Շիրակի մարզում։ Տեսեք, թե իշխանությունը ինչ է պլանավորում, չեմ կարող ասել, բայց այն, որ մենք իրենց ձևով չենք առաջ քայլելու կամ իրենց ձևով չենք աշխատելու, դա փաստ է։ Ու այո, ինչպես մոնոպոլիզացրել է սուգը, բայց միևնույն ժամանակ ամբողջ սեպտեմբեր ամսվա ընթացքում ոչ մի անգամ եռաբլուր չի այցելել, այս մատնանշենք, ու շարունակեմ, որ ոչ միայն Գյումրիում, այլ նաև ամբողջ Հայաստանում մենք այս պահին հետազոտական աշխատանքներ ենք ծավալում, այցեր ենք կատարում, որպեսզի հասկանանք ամեն մարզին ու քաղաքին հատուկ խնդիրներն ու մարտահրավերները, որպեսզի կարողանանք առաջարկել այն լուծումները, որոնք որ այս պահին անհրաժեշտ են այս տվյալ շրջաններին,
Մենակ կուզեմ նշել, որ շարժումը ամեն շաբաթ մեկ ուղերձով է հանդես գալիս, այս շաբաթ եկեղեցու եւ ազգային արժեքներին ուղղված շաբաթներ ու պարոն Կարապետյանը երկուշաբթի օրը իր ելույթում հատուկ կետերով ուղերձներ էր հղել ու շատ սիմվոլիկ է, որ մենք Գյումրիում ենք շաբաթն ամփոփում, որտեղ ինչպես գիտենք Գյումրին մշակութային կենտրոն է, արհեստների ու արվեստների մայրաքաղաքը։ Եվ ես այստեղ ուղղակի չեմ կարող չմեջբերել Սամվել Կարապետյանի ուղերձից, հենց ձեր նշած ուղերձից այս հատվածը, ինչպիսի առաջնային խնդիրներ են դրված այս ձեր նշած խնդիրները լուծելու համար, նախ պետք է անել հնարավորը պետություն-եկեղեցի հարաբերությունները այնպես կարգավորելու համար, որպեսզի ապագայում որևէ փոքրիկ խմբակի մտքով չանցնի նոր հարձակում գործել մեր կարևորագույն ազգային ինստիտուտի վրա եւ հաջողության հույս ունենալ, հաշվի առնելով գործող սահմանադրական հիմքերը, վստահ եմ, որ սա արագ լուծելի հարց է ու քննարկումները մասնագետների հետ կբերեն ճիշտ բանաձևի ձևակերպմանը ու սա մեջբերում եմ հիմնավորապես այս պատճառով Շիրակի թեմի առաջնորդի դատավճիռը այսօր հրապարակվեց ու եթե ունի մեր ձևով շարժումը դիրքորոշում այս հարցի, այս խնդրի վերաբերյալ, խնդրելու եմ նաև ներկայացնել։ Ուզում եմ եւս մեկ անգամ նշել, մատնանշել, բոլորս հիշում ենք, թե ինչու ձևավորվեց շարժումը, երբ որ պարոն Կարապետյանը հայտարարությամբ հանդես եկավ եկեղեցուն սատար կանգնելու։ Միանշանակ շարժումը ունի դիրքորոշում, շարժումը ակունքից, շարժման սկզբման օրվանից կանգնած է եկեղեցու թիկունքին ու մի քիչ մեկնաբանելով պարոն Կարապետյանի ուղերձը նաև նշեմ, որ մենք գիտենք, որ պետություն եկեղեցի փոխհարաբերությունները օրենսդրական ոլորտում կարգավորված են Հայաստանում, բայց թե դրանք կիրառվում են, թե չեն կիրառվում, այլ հարց է։ Այս պահին մեր իրավաբանական խումբը հատուկ աշխատանքներ է կատարում հասկանալու, թե ինչպիսի կարգավորումներ են անհրաժեշտ, ինչ պետք է արվի, որ ավելի հստակեցվեն այդ հարաբերությունները, բայց եկեք մենք որպես քաղաքացի խոսենք, յուրաքանչյուր քաղաքացի իհարկե ոչ թե օրենսդրական առումով է կարգավորում իր հարաբերությունները եկեղեցու հետ, այլ բարոյական։ Ու այս պահին մենք եւս դատապարտում ենք Միքայել arczepiskopos-ի նկատմամբ կատարված քայլը ու սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ շարժումը իզուր չի ստեղծվել ու մենք դեռ լիքը աշխատանք ունենք կատարելու այս մասով։ Շնորհակալ եմ ուղիղ եթերում մեզ միանալու եւ այս հարցազրույցի համար։